Բարև ձեզ։ Այսօր ապրիլի 28-ն է, ես ստացել եմ այսպիսի մեծ փաթեթ։ Սա եկել է Ուկրաինայից։ Ալեքսանդր Յարինի կողմից։ Solar Direct Չերնիկով։ Այսպես սուրս մի քիչ ճղված է, բայց ներսի շատը ճղված է, ես ինձ որ բռնելուն ճղվել է, ինչև է, բացենք և ցուցադրենք, տեսնենք ինչ է նրա ներսում։ Իսկ նա ներսում, ինչպես դուք տեսնում եք, Puller Solar ֆիրմայի։ Սրանք արտադրվում են հենց Ուկրաինայում, բայց տարածված են ամբողջ աշխարհով մեկ։ Այսինքն Եվրոպա, Ամերիկա, Ռուսաստան, երևի ավելի մեծ ճանաչում ունեն, քան ստեղ մեզ մոտ։ Մեզ մոտ շատեր երևի տեղյակել չեն սրա մասին։ Ինչ է սա Իրանից ներկայացնում։ Ուրեմն, սա շների համար է, շուն վարչեցնելու։ Պահես, շունը բռնի, չգիտեմ, քաշես, շպրտես, գցես, կլորես, էթաբերի, ջրի վրա անգամ գցում ես, ինքը չի խորտակվում ջրի մեջ, շունը գնում ա, բերում ա։ Ես սա մեզ չափսն եմ պատվիրել, կոմպլեկտը երկու հատից, նարով նաև մեկական հատով գնեք, բայց այդի ձեռնատու չի պարապասնելու համար։ Սենց փոքր ուսապարկ, որպեսի տեղավորես իրան մեջ, այսպես, արժեքը մոտավոր առաքում է վել իտենց, մոտ 32 դոլար այս ամբողջ միասին, այսպես ինչ-որ կուպոն, ինքը թեթև է, բայց շատ դիմացկուն է, ու սա պետք չի, ինչ-որ շաների դեմ գցես, ինքը մնա շան մոտ, ինքը մանրից քրքրի, բան և այլ և այլ, վարժեցնելու ժամանակ վարժեցնում ես և ոտից վեկալում, որ ինքը մանր-մանր չկրծի, իմ շունը տենց բնավորություն ունի։ Այսպես, սիլքենք գցեմ, կմտնեք, կնայեք, ինքը լավ բանա, խորդ կտամ գնել ձեր շների համար, այսքանը, շնորհակալություն դիտման համար, ստեսություն ձեզ։